աղոտք ազատության համար։ Ամբողջ սրտովս քեզ ձայն տվի, լսիր ինձ Տեր, քանզի քո արդարությունը փնտրեցի, և ես քո վկայությունները կպահեմ, ես վաղ առավոտյան արթնացա ու աղաղակեցի, և իմ հույսը դրի քո խոսքերի վրա։ Առավոտից շուտ բացվեցին աչքերն իմ, որ քո խոսքերն արտասանեմ, լսիր իմ ձայնը Տեր, ըստ քո ողորմության, Տեր, քո դատաստանով փրկիր ինձ, հալածիչներս անօրենությունը մոտեցրին ինձ, քանզի նրանք հեռու եղան քո օրենքից։ Մոտ ես դու Տեր, և քո բոլոր պատվիրանները ճշմարիտ են, սկզբից և հետ ճանաչեցի քո վկայությունները, որոնք դու հավիտյան հաստատեցիր։ Օգնության ծրագիր։ Տես իմ թշվառությունը և փրկիր ինձ, քանզի քո օրենքը ես չմոռացա։ Տես իմ դատաստանը և ազատիր ինձ, ու քո խոսքի համաձայն պահպանիր ինձ։ Փրկությունը հեռու է մեղավորներից, քանզի նրանք քո օրենքները չպահեցին։ Քո գթությունները շատ են Տեր, և քո դատաստանի համաձայն պահպանիր ինձ։ Բազմաթիվ եղան իմ հալածիչներն ու ինձ նեղողները, բայց քո վկայություններից ես չխոտորվեցի, մաշվում էի նայելով անողորմներին, քանզի քո պատվիրանները չպահեցին նրանք։ Տես, թե որքան սիրեցի քո պատվիրանները, Տեր, քո ողորմությամբ կյանք տուր ինձ։ Քո խոսքի սկիզբը ճշմարտությունն է, հավերժ են քո բոլոր արդար դատաստանները։